Հունվարի 19-ի ողբերգական դեպքի 15 կյանք խլած հրդեհի պատճառների եւ դրան հաջորդած պաշտոնակությունների մասին հարցեր, որոնք առաջանում են այդ դեպքի մանրամասներն ուսումնասիրելիս։ Հենց այդ հարցերին էլ կանադառնան կստեղության։ Բարի օր։ Հունվարի 19-ի լուսաբացը ողբերգական էր։ Գիշերը հրդեհը բռնկվել Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում տեղակայված ինժեներասակրավորային զորամասի զորանոցում, ինչի հետևանքով զոհվել է 15 զինծառայող, իսկ 3-ի վիճակը ծանր է։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը կառավարության նիստում հայտնել է հրդեհի նախնական պատճառը։ Զայն հրդեհային անվտանգության կանոնների խախտման արդյունքում տեղի է ունեցել բռնկում, որի ժամանակ օգտագործվել է նաև արգելված միջոց, խոսքը վերաբերում է ավտոբենզինի, որը հնարավոր չի եղել հետագայում ուղակի մարել։ Հետևանքը ողբերգական է, քնչական կոմիտեն հարուցել է քրեական գործ, առայժմ չկան ձերբակալվածներ կամ մեղադրյալներ, բայց պաշտոնից ազատվել է բանակային երկրորդ կորպուսի հրամանատար Վահրամ Գրիգորյանը։ Նա այդ պաշտոնին էր նշանակվել 2021 թվականի ամռանը։ Այդ առումով ես որոշում եմ կայացրել հենց առավոտյան եւ երկրորդ բանակային կորպուսի հրամանատարին աշխատանքից ազատելու միջնորդություն եմ ներկայացրել Հանրապետության նախագահին։ Հանրապետության նախագահը արդեն իսկ ստորագրել է որոշումը։ Ողբերգական միջադեպը առաջին հայացքից միանգամայն հասկանալի է դարձնում կորպուսի հրամանատարի պաշտոնակությունը, միևնույն ժամանակ առաջացնում այլ հարցեր։ Մասնավորապես հրդեհից ընդամենը ժամեր անց այդ բարձր պաշտոնակությունը հիմնված է իրավիճակի ռացիոնալ գնահատականի, թե զգայական ռեակցիայի վրա։ Առավելապես տեղեկատվական քարոշչական նկատառումներով, հասկանալով, որ ողբերգության մասին լուրը հանրային շրջանակում ընդունվել է նաև կառավարող համակարգի հանդեպ խիստ բացասական երանգներով։ Զբաղեցրած պաշտոններից ազատվել են նաև երկրորդ բանակային կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի եւ ԿՇՑ գծով տեղակալ։ Կորպուսի հրամանատար։ Կներեք, այսինքն դուք այտենց 3 պաշտոնյաներ նշեցիք։ Նույն պաշտոնի մասին է, պաշտոնը այդպես է, ես կարամ կրճատ նշել։ Այդքան երկար է, հա, պաշտոնը։ Այո, պարոն վարչապետ, ավելի հակիրճ նշեմ։ Շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ։ Կորպուսի հրամանատարի տեղակալ մարտական հերթապահության գծով, այնուհետև այն զորամասի շտաբի պետ, հրամանատարի տեղակալ, այն զորամասի հրամանատարի տեղակալ թիկունքի գծով, այն զորամասի ինժեներական ծառայության պետ, այն զորամասի ինժեներասակրավորային վաշտի հրամանատար եւ զինված ուժերի թիկունքի վարչության հրդեհային անվտանգության ծառայության պետ։ Ողբերգական դեպքից որևէ կանոնի խախտումից ապահովագրված չէ ոչ ոք, ոչ մի ռազմական կամ քաղաքացիական օբյեկտ։ Խնդիրն այն է, թե ամենաթողությունն ու անարդյունավետությունը որքանով է կառավարման անարդյունավետության հետևանք։ Այդ իմաստով է, որ կորպուսի հրամանատարի արագ պաշտոնակություն առաջացնում է հարցեր։ Եղել է տևական դժգոհություն կորպուսում կարգուկանոնի վիճակից։ Եթե այո, ապա որքան ժամանակահատված, ավելի վերադաս կառույցներում ինչ քայլեր են ձեռնարկվել իրավիճակը փոխելու համար։ Եղել են զգուշացումներ, տրված ժամկետներ, թե ոչ։ Եթե չլիներ ողբերգությունը, երկրորդ կորպուսի հրամանատարը շարունակելու էր պաշտոնավարել, թե ոչ, որովհետև այդքան արագ պաշտոնակությունը ենթադրում է, որ կամ կան նրա շատ հստակ մեղավորությունը կատարվածի համար, ինչն արդեն պետք է ենթադրի նաև քրեական պատասխանատվություն, կամ էլ եղել են նրա ղեկավարած կորպուսում տևական անկազմակերպվածության եւ անկարգ իրավիճակ, ինչը սակայն չի արժանացել ավելի վերադաս կառույցների բավարար ուշադրության։ Ըստ այդմ պատասխանատվության մեխանիզմը պետք է աշխատի նաև ավելի վերևում, որովհետև անկասկած հարցեր են առաջանում նաև, թե ինչպիսին է իրավիճակն այլ կորպուսներում կառավարման արդյունավետության, կազմակերպվածության և կարգապահության առնչությամբ։ Խաղաղություն բոլորիս։